Samos hayr kusamek mek yergu hamarog parevem sezi vorgese açkeres tebi lerner bidi vertsenem urge im oknuchunas bidika im oknuchunas derochmene vor yerginka yev yergira stergzets inch keretsik khostume vor dera mezi guda amen aisor tezet bidi pajnektsim hesva 5-erort yev 6-erort kluchen hamarner hesu kidenk vor mosesin pokhanortner yev yev vor israelatsinera hortananu keden antsan irents timatsa yerikovi khagak gar vor petker at khagak kravein kani vor dera irents sasatser bas or mi vor hesu at baristner gti der karer gti der terevs inzinkin gartsner vor meng inchpes piti garenank kravel as khagaka yep as mdatsumin mechner hankars kluch gvertsna yep timatsa mart mgtesna vor ir tserk merk surma pernadze yep at martun gse vor tun mezmeyes te voch tshnamienes yep marta gse yes astotzo zoravaranem Հեսու ամմինչապես իր գոշիկները գհանե։ Եվ աստո զորավարը գսե։ Դերը կեզի, աս ամրոցը դվավ։ Չը սեր բիդի դա։ Գսե դվավ։ Սրելի կուրիկ և եղբայր ինչ ասկանչելի, ինչ հրաշկ, ինչ կերպնական ուժ, եպ որ այսօր կու և իմ նեղության և դժվարությանը մեջ, հանկույցներու մեջ, ազզո զորավարը մեր թիմացը գենա և ասե, կիդես, կու դժվարությունըդ, կու խնդիրքըդ գադարվեցավ։ Ասված նույն է, երեք այսօր և հավիդյան, բայց մենք պետք է հավադանք անոր։ Եվ որ ասենք աստծո զորավարը Հեսուին դվավ, ասավ, որ դերը քեզի պիտի դվավ աս քաղաքը, եւ բացադրեց իրեն ինչ ցեւով իրեն հաղթությունը արավ Հեսուն, եւ ասավ, որ 6 օր, օրական 1 անգամ իսրայելացիները աս Երիքովի պարիսներուն շուրջը պիտի դառնան, եւ 7-րդ օրը, երբ որ քահանաները փողերը հնչեցնեն, այն ժամանակ ժողովուրդը միապերան պիտի աղաղագեն եւ պարիսները բնականաբար պիտի փլին։ Ասիգա մարդկային իմաստությամբ հասկնալիք պամը չէ, բայց աստված քերպնական ուժովը ամեն բան գրնա անել։ Սերի կույրերը վեղբերներ գրնա ալալ, որ այսօր տուն և ես բարիսներ ունինք, մենք ամրոցներ ունինք, և դերը գուզե, որ մենք մեր բարիսները պլենք մեր հավատքովը և մեր հնազանդությունովը։ Իսրայելացիները իրենց համար երբ որ տեսան, որ ինչպես այս բանը պիտի լինեն, որ դեպ գրնա ըլլալ, որ անանք բարիսներ չէին տեսած, գրնա ըլլալ, որ թուն այսօր անանք մեծ դժվարություններու մեջ չես եղած, բայց երբ որ գհնազանդինք աստծո, գհավադանք և գվստահինք, մենք կալ գրնանք մեր բարիսները կագել։ Ամեն։ Մի քանի համարներ կան, որ գուզեմ բաժնեցնել հետդ, առաջինը, առաջին Կորինթացիս 2-րդ գլուխ 12-րդ համարը, որ գսե, Աստված չուզեր, որ մենք այս աշխարհի հոգին ունենանք, Աստված գուզե, որ մենք իր հոգին ունենանք, որպեսզի գիտնանք ինչ բաները իր մեջ է, ինքը մեզի դված է, և 2-րդ համար 2-րդ Կորինթացիս 10-րդ գլուխ 3-ին 5 համարները, որ գսե, կանզի Բողոսարակյար, կանզի թե պետ մարմինով կկալենք, բայց ոչ թե մարմնավորապես զինվորություն գնենք։ Վազդզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հաբա աստուծո զորություն է, և այդ զորությունովը ամրոցներ կկագենք, խորուրդներ կկագենք, հանկույցներ կկագենք, դժվարություններ կկագենք, մարդոց սիրտերը կփոխենք, Քրիստոսի կդարձնենք, ամեն։ Գրնամ օրինակ մտալ քեզի, որ սեբե որ թուն մեգումը հետ գաշխադիս, և այդ անցը հբարդ անց է, և իր եսը իր մեջը շատ զորավոր է, և թուն իրեն վերապերմունքեն շատ կկրկրվիս, կպարգանաս, և խաղաղությունդ կգործընծնես, բայց երբ որ հիշենք, որ մենք եպ որ դերոչը գաղոթենք, կխնդրենք, որ մեզի փորձություններ են ազատ է, մեզի իմաստություն դա, մեր թշնամիները սիրենք, հանգարս գրնանք հիշել և պեսացիս 5-1-2 համարը, որ գսե, Աստված, ինձի նմանողներ եղեք, և իրարու հետ քաղցր եղեք, և իրարու սիրեցեք, ինչպես Քրիստոս ձեզի սիրեց և իր կյանքը ձեզի համար տվավ։ Այն ժամանակ, երբ որ կհիշենք աս համարը, մեր գեցվածքը կփոխենք, մեր փարգությունը կսենք սպասե, և
at antsin mechi hbardutyan yev korozutyan ghramayen Hisus Khristosi anunov vor ir mechen durs yelle yev pnagan apar at antsa gpokhvi yev Khristosi guka kides yev vor khntirner men kunenak antseru het boralov che parganalov che dke khosker khoselov che Մենք դերոճը սիրտը պետք է ունենանք, սերը պետք է ունենանք, եւ այդ անցերուն մեջի անցերուն հետ չէ որ մեր խնդիրը նե, այլ անոնց մեջի մեղքն է։ Մի քանի բաներ կան, որ գրնամ քեզի հետ բաժնեցիլ, որ ինչպես գրնանք մենք Աստծո զորությունը ունենալ, ինչպես գրնանք այդ հավատքը ունենալ։ Ամեն առաջ պետք է քանք մենք դերոճը ներգայության մեջ մտանք։ Մենք մեկ դերոճը երեսը փնտրենք։ Մենք դերոճը չի քանք միայն դուր, չի քանք միայն խնդրանքները աղերսելու, խնդրելու, աղաչելու։ Մենք դերոճը երթանք, նստենք իրեն կովը։ Սիրենք իրեն։ Եվ սորվինք ավելի իր սերը ճանչնալ մեզի։ Այնքան իրեն կով ժամանակ անցնենք, այնքան հանգիստ պիտի ենք, հանգիստ մը որ չեմ գրնար բացադրել ցեզի եւ որ այդ սերը գվայելենք դերոճը բնականաբար մենք կանտրադառնանք որ մեղավորներ ենք այդ սերոն այդ սիրուն թիմացը մենք կփշրվինք եւ կսկսենք խոստովանել մեր մեղքերը կսկսենք աբաշխարել եւ աստուծո մեջ կխնդրենք որ անգարելիները մեր ցանկին մեջ անհարաբերություններում մեջ որ մեր սիրտը գոդրած է եւ քնություններ կան եւ սուրբ հոգին մեզի գուդա ներելու հոգին Շնորհակալ ենք Աստծո։ Երկրորդ բանը, որ գուզեմ ասել, շնորհակալ ենք եւ դերը փարապանենք։ Սփանանք Սամոս 100-ը եւ դերը կովերքենք։ Դերոճը շնորհակալություն հայտնենք, մեծարենք, սուրբ ես ասենք, Տուն ողորմած ես ասենք։ Շնորհակալ ենք դեր կուտված ամեն փարիկներուդ։ Շնորհակալ ենք դեր, որ Տուն անգարելի կորձերը գարելի գտարցնես։ Խնդրենք, հրճագենք եւ երրորդ բանը, որ գուզեմ ասել քեզի այսօր, գնալալ որ Տուն Շատ բաներ գաղոթես, գսպասես, բայց չեն փոխվիր։ Եղանակը պիտի փոխվի մեգամիսեն, կարուն պիտի լա, բայց դագավին մեր աղոտքները չեն պատասխանված։ Բամը չի շարժիր, բայց այսօր գրնանք մեր Աստծո հոգիի զորությունովը, խոսիլ մեր դժվարություններուն վրա, խոսիլ մեր հանկույցներուն վրա, մեր քնություններուն վրա, մեր հիվանդությանը վրա, մեր կորձի դժվարություններուն վրա եւ դերոշ մեն խնդրե որ մեծ ջեղկումներն է ջեղկումը ոչ է որ ամանը գդրվի ջեղկումը որ մեր խնդիրները շարժին եւ մեր դժվարությունները երիկովի բադերում բես բարիսներում բես փլին Սերի քուրեվ եւ ղբայրներ սկսենք ինքնինս մարզել մտնանք ասոն երկայությանը մեջ Եթե դժվարությունը ունենք, երաժշտություն մտնենք, որպեսի մեզի անչադե եւ մեր գետրոնացումը միտքը միայն Աստծո վրա ալա։ Խոսենք իրեն, շնորհակալություն հայտնենք, կովերքենք։ Կամած կամած գրնանք են լասիկը, ամեն օր քիչ-քիչ, գրնալալ ամեն օր դժվար է, կորզունիս, բայց որքան որ գրնանք, մինչեւ որ այլևս ըսկանք իր ներկայությունը մեր հոգիին մեջ եւ կամած կամած Սուրբ Հոգին պիտի սկսի կորզել այդ զորություն հայ հակնինք եւ իր իշխանությունը հակնինք որ իր անունովը ինչպես որսի հբարդություններ վրընդել ճեղկումներ գդարել Հիսուսի անունով ամեն